17-րդ դարի վերջին եւ 20-րդ դարի սկզբին հայոց ազգային վարժարաններում դասավանդված գործած լայնորեն գործածված դասագրքերն ենք ներկայացրել։ Պետք է ասեմ, որ առավել նշանավոր դպրոցներում ուրեմն հայերը առաջնորդվում էին ֆրանսիական դպրոցների կրթական ծրագրերով եւ հայերենի ու ոսմաներենի հետ հավասարապես անցնում էին նաեւ ֆրանսերեն լեզուն եւ բոլոր հայ մտավորականները փայլուն տիրապետում էին ֆրանսերենին։ Այսօր ապրիլի 20-ին Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում հայկական վարժարանների հետքերով ուսյալ ազգի վկայագրերը խորագրով ժամանակավոր ցուցադրության բացումներ։ Ցուցադրության նպատակն է ավելի քան 1 դարյա հեռավորությունից վերհանել եւ հանրությանը ներկայացնել արևմտյան Հայաստանում, Կիլիկիայում եւ Օսմանյան կայսրության հայաբնակվայրերում գործած շուրջ 2000 հայկական կրթօջախների գործունեությունը, որն ընդհատվեց Հայոց ցեղասպանության հետևանքով։ Ընդգծում է Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի թանգարանային ցուցադրությունների կազմակերպման պատասխանատու Սեդա Պարսամյանը։ Այս ցուցադրության մեջ ներկայացված են 3 տասնյակից ավելի բնօրինակ վկայականներ, ավարտական վկայականներ, լուսանկարներ, 17-րդ դարի վերջին եւ 20-րդ դարի սկզբին ազգային վարժարաններում գործածված դասագրքեր, դպրոցական պարագաներ, աշակերտական անձնական իրեր, մի խոսքով փաստագրական իրեր, որոնք վկայում են այդ հաստատությունների երբեմնի գործունեությունը, փաստացի վկայություններն են այդ հաստատությունների։ Ցուցադրության բացմանը ներկա էր նաև կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանը։ Թանգարանը պատրաստել է երկլեզու ցուցադրություն կազմված 16 խորագրերից։ Խարբերտի նահանգը նույնպես կրթական խոշոր կենտրոն էր եւ մինչեւ ցեղասպանությունը նահանգում գործում էին 200-ից ավելի հայկական կրթօջախներ, շուրջ 16 երկսեր հայ աշակերտներով։ Առավել նշանավոր էր Խարբերտի ազգային բարձրագույն նախակրթարանը, հայտնի որպես կեդրոնական, ինչպես իրենք էին ասում, կենտրոնական կամ թլկատինցու վարժարան, վարժանի հիմնադիրը հայ անվանի մտավորական Հայոց ցեղասպանության զոհ հետագայում Հովանես Հարությունյանը, թլկատինցին, մինչև իր եղերական մահը եղել է թանգարանի տնօրենը։ Ժամանակավոր ցուցադրությունը ֆինանսավորվել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության եւ գիտության կոմիտեի կողմից և կգործի միջև այս տարվա սեպտեմբեր ամիսը։